Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հարգելի դիտողներ, մի խայտառակ տեղեկության մասին ենք ցանկանում ներկայացնել, որը շրջանառության մեջ է մտել այսօր։ Բայց նախքան գլխավորին անցնելը հիշեցնենք վերջին օրերին մամուլում տարածված նախագծի մասին, որը լայնամասշտաբ քննարկման առարկա դարձավ։ Խոսքը բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի եւ նրա ընտանիքի անդամների միամուռ որոշմամբ ընդունված խոշոր ներդրումն է, ըստ որի Գագիկ Ծառուկյանը իր անձնական ֆինանսական միջոցներով պետք է կառուցի Հիսուս Քրիստոսի արձանը։ Նշենք, որ աշխարհում Քրիստոսի ամենամեծ արձանը գտնվում է Ռիո դե Ժանեյրոյում եւ միայն արձանը ունի 38 մետր բարձրություն։ Գագիկ Ծառուկյանը պատրաստվում է կառուցել 33 մետր բարձրությամբ արձան, որի պատվանդանի բարձրության չափսը դեռևս անհայտ է։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, անցնենք գլխավորին։ Միջազգային մամուլի արձագանքից եւ հայաստանյան քննարկումներից հետո Ալիևների ընտանիքը երևում էր, որ չէին մարսել այդ նախագծի իրականացումը։ Ադրբեջանական մամուլում իսկույն տեղ է գտել Բաքվի կենտրոնում Հեյդար Ալիևի նոր կառուցվելիք 80 մետրանոց արձանի մասին լուրերը, ինչը ադրբեջանական հանրության դժգոհություն էր առաջացրել։ Հայաստանյան նախաձեռնությունից անմիջապես հետո հայտարարվել էր, որ մրցույթ է հայտարարվում ամբողջ աշխարհով, և շատ սեղմ ժամանակահատվածում Իլհամ Ալիևին պարտավոր են ներկայացնել Հեյդար Ալիևի 80 մետր բարձրությամբ արձանի նախագիծը։ Եվ արդ երկրից հրավիրելով լավագույն քանդակագործերին և շինարարներին, պետք է արձանի շինարարությունը շուտափույթ իրականացնել։ Բարեկամներ, հարկ է նշել, որ Ալիևյան նախանձն ու փառամոլությունը շուտով կհասնի իր գագաթնակետին, և վստահ ենք, որ նրանց ժողովուրդը կփորձի ապամոնտաժել այդ արձանը։ Համացանցում նրանց մեկնաբանություններից պարզ է դառնում, որ չեն ների նման քայլը, և արձանը կարժանացնեն Նազարբայևի արձանի բախտին։ Օգտատերերը հեգնում են և ասում են, որ այդ հսկայական գումարները ավելի լավ էր իրենց վիրավոր ու անօգնական զինվորների ծախսերի համար ուղղվեր, նրանց բուժման վերականգնման նպատակով։ Ինչպես պարզ է դառնում համացանցի խոսակցություններից, Ադրբեջանում վիրավոր զինվորները պետության կողմից լիովին անտեսված են։ Հուսանք, որ իրոք այդ փառամոլությունը կբերի Ալիևների ընտանիքի դաժան վաղճանի, իսկ կառուցվելիք արձանը կտապալվի գետնին։